Քո առողջությունը խորեքենի ժամանակ բերանիցս թուք է հոսում։ Հարցն ամբողջական։ Խորքնի ժամանակ բերանիցս երբեմն թուք է հոսում։ Հետքը մնում է բարձի վրա։ Ինչի հետևանք դա կարող է լինել։ Պատասխանում է Իվան Ֆետիսովը, բժիշկ, օտորինոլարինգոլոգ, ունկլինիկ բժշկական կենտրոն։ Առավել տարածված պատճառներից մեկը քթային շնչառության խանգարումն է։ Դու ստիպված ես շնչել բերանով։ Ուստի թուքը դուրս է հոսում։ Նման խնդրի խթանիչ գործոններ կարող են լինել նաև մարմնի մեծ զանգվածը, գերհոգնածությունը, ալկոհոլի օգտագործումը կամ քնահաբերի ընդունումն անկողին մտնելուց առաջ։ Նախև առաջ այցելիր օտորինոլարինգոլոգին, որը կառաջարկի բուժում կամ կհուշի, թե որ մասնագետին արժե դիմել։ Առաջարկում ենք հոլովակի բնութագրի մեջ սեղմել նաև հղմանը այս թեմայի մեր այլ տեսանյութը դիտելու համար։ Առողջություն ձեզ։